Ինքնապատրաստմանը ազատ ժամանցի սենյակներ, մարմնամարզության համար նախատեսված անկյուններ, այսօր շահագործման հանձնեց Պաշտպանության բանակի հարավարևելյան ուղղությամբ տեղակայված զորամասի զորանոցը։ Նոր շենքի կառուցումը, վերանորոգումը մեզ համար, զինվորականների համար, մեր անձնակազմի համար մեծ կարևորություն նշանակություն ունի, քանի որ դա բարձրացնում է նաև առաջին հերթին կարգապահությունը զորամասում, բարեհոգեբանական ապահովումը և մարտունակությունը։ Պետությունը բարձր է գնահատում յուրաքանչյուր սպայի և զինվորի ավանդը մեր երկրի անվտանգության ապահովման մեջ, մեր ժողովրդի համար այս վճռորոշ ժամանակաշրջանում։ Դուք կանգնած լինելով առաջնագծում, ամեն օր կասեցնում եք հայրենիքի դեմ ուղղված հակառակորդի ոտնձգությունները, արժանապատորեն շարունակելով ձեր հայրերի ու պապերի հերոսական գործը։ Բակո Սահակյանը ծանոթացավ զորամասում կատարված աշխատանքներին, ստեղծված պայմանները համապատասխանում են ժամանակակից չափանիշներին։ Պաշտպանության բանակի պատասխանատուները վստահեցրեցին, առաջնագծի ամրապնդմանը զուգահեռ շարունակվելու է թիկունքում զորանոցների արդիականացումը։ Նորայր Հովսեփյան, Մերուժան Հայրապետյան, ժամը լրատվական։